Հիրոցաուտ, դիդի մանդոբա։ Կարդուլոս նեպաս գավումար։ Կավումար։ Կավումար։ Դիդի մանդոբա խոյլաս, չեմո ձուրպաս է բոր։ Դիդի պատիվիա չու ենտույս, դգես մերվետ գամարջովա։ Իդեվարդկը գիլոցաուտա ուլոցավ կարդուլոս նեպիս թիտո Մեր ուլոցավ կախա կալածես, ուլոցավ խոյլա մերս գիրսել գամարջոյպաս, չու ենս պարտիաս ուլոցավ, դա չու ենս կվեխանաս, դա չու ենս խալս, դուրպասում է գովրեպում, դեղանդելի գամարջոյպակ եկ ուտրինտք են, սուրլիա ս Ասեղ մինդա մի մարդո չու ենս օպոնենտ եմ սրոմ, դղես դավասրուլետ պոլարիզացիակ ուղանաշ, դղես դավասրուլետ սիզուրվիլիս դա սիցրույս էպոքա, դա խվալի դան մեկովրեպ ունդ դայից ուղանաս սիմշույդիս, գան Մալովի դավիցղը բերոլեկչի մալովա, թիտոլդ կենգա սատիատասովիտ ադամյան իկո չարտուլի, չոյնց ինասարչոնու կամբանիաշի ամսամզադիշի, դա ձալիամի խարյարով ես խոլապերի դապստա, թիտոլ չոյնգանստագույ պաստատ Աթիցլի սին, ոտեսաց բիզինայույան իշնումա դահապուծնա կարտուլի ոստենվա մաշին իրվելի գամարջոյպիս առավիսար ջերոդա, թումցե իմի շեմդեք չույն մովիպով է թուկես զետիզետ մերու է գամարջոյպատա դիդի գամարջոյպի Ինդա սրուլիատ սակարտոլոս մի ուլոցոտ գեղանդելի դգեմ, կանսակ ուտրեպիտ, Սալիան դիդի մադլոբադա մադլի էրեբա մինդա գամուխատո թվիլիսիս դա թվիլիս էլեպիս մի մատ, Սալիան դիդի մադլոբա ամ դոբիստույս, ամ խարդա Հես խոյլած է մետատ, ռատ ճիրդեպա, չվենց կեղանաս ես արիսիմ շույդոբա, ես արիսիմ շույդե դա ստաբիլուրովա։ Չեսապամիսատ գեղանդելի չվենի ծարմատեպա, մոգցեմ սամ խոյլապրի շեսած լեպլովասրով, շեմ դեգի սամից է Ամիտոմ, խովելդգի ուրի չարտուլովա, խովելդգի ուրի մուշաովա, տկենի, ախալ գազդեպիս, ռոմլեպից մինդա գանսակ ուտրեպիտ գամոգխոտ, դա գանսակ ուտրեպուլի մատլովա գադագիխատոտ տկեն, իմ շրոմիստույս, իմ սակմիանովիստույս, Հա, ծալիան նիշնոլովանի է, թունցա արսեպուլի, եկզիտպոլի, շետեկեպիտ խոյլգան գամարջոպուլի է, կարտուլի ոցնեպա, դեմոկրատի ուլի սակարտոլոտա, գիլոցատ գիտել էրտխել, հատլոբա։
Please.